իմ մեծ ընտանիքն ապրում է շատ տարբեր վայրերում։ Տատիս եղբայրը ապրել է Իրանում, հորեղբայրներս Ամերիկայում, մորաքրոջս ընտանիքը Ռուսաստանում, մեր կնքահայրն էլ Ֆրանսիայում։ Դժվար է պատկերացնել այդպիսի աշխարհագրությամբ ընտանիք, այնուհանդերձ համարյա բոլոր հայերի ընտանիքներն էլ ունեն նման աշխարհագրություն, և դա չի խանգարում մեզ ընտանիք մնալ։ Մտածում էի, թե որքան ջանք և ժամանակ կպահանջվեր, եթե որոշեինք այցելել բոլորին։ Այդ միտքը նույնիսկ ցնուրք կհամարվեր, եթե Արմենիա Արագաստանավի անձնակազմը չիրագործեր առաջին հայկական շուրջերկրյա ճանապարհորդությունը։ Այն ոչ միայն եզակեր իր խիզախությամբ, այլև հագեցած աշխարհի բոլոր հայերի միավորման գաղափարով։ Մեսրոպ Մաշտոտ գիտարշավը բոլորիս համար հավաքեց մեր երազած ընտանեկան ալբոմները, ուր ամեն դեմք հարազատ է։ Յուրաքանչյուր համայնքի հիշողությունն ունի իր առանձին պատմությունը։ Իսպանիայում Սփյուռք հիմնվեց մեծ եղեռնից հետո։ Այսօր մոտ 11,000 հայ է ապրում Իսպանիայի տարբեր քաղաքներում։ Հյուսիսային Ամերիկայում հայերը հիմնվել են 17-րդ դարի սկզբին։ Պահպանվել է նաև հիշատակություն օվկիանոսն անցած առաջին մեր հայրենակցի մասին։ Իրանահայ Ջոն Մարտինը, Հովանես Մարտինյանը, փաստորեն դարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգների ծխախոտի արտադրության հիմնադիրը։ Մենք հպարտ ենք մեր անցյալով, մեր պատմությամբ, մեր գարգարուն դեմքերով, Լուսավրիչով, Սահակ Մեսրոպով, Մամիկոնյաններով։ Բրազիլիայի Ֆորտելեզա քաղաքում հայրը հայտնվել են 20-րդ դարի սկզբին։ Նրանք ընդամենը 5 ընտանիք էին և բոլորն էլ հեղինակություն դարձան այստեղ։ Այժմ համայնքը բաղկացած է 150 հոգուց։ Ուրուգվայում հայերը հիմնվեցին 1835 թվականից։ Ես առաջի անգամ 44 տարի առաջ սկսել եմ երազել, որ ոտս դնեմ այս սուրբ հողին, Ուրուգվայի, և խոնարվեմ նրա ժողովրդի առջև, և նույն բանանում են մեր տղաները։ Պատահական չի, որ Ուրուգվայը, որպես պետություն, իր ժողովուրդը, որպես մի սրբություն, առաջինն են ճանաչել հայոց ցեղասպանությունը 1965 թվականին։ Դեպի Արգենտինա, ինչպես և այլ երկրներ, հայերի հոսքը սկսվել է մեծ եղեռնի ընթացքում։ Չիլիում ըստ պաշտոնական տվյալների ապրում է 1500 հայ։ Նոր Զելանդիա հայերը մոտ գործեցին այն բացահայտելուց մոտավորապես 1 դար հետո, 1860 թվականին։ Զորաբյանների տոհմը եկավ այստեղ Մեծ Բրիտանիայից։ Ավստրալիա, որ առաջիններից ճանաչեց Հայաստանի անկախությունը, հայերը եկել են Հնդկաստանից, Սինգապուրից և Արևմտյան Հայաստանից 19-րդ դարի կեսերին։ Մելբուրնի հայ համայնքն ունի 10,000 մարդ, իսկ Սիդնեյինը 40,000։
Սինգապուր հայերը եկել են 19-րդ դարում, նոր ջուղայից, Հնդկաստանից, Յավակղզուց։ Բարի համբավով շատ գործարարներ եւ ստեղծարարներ աշխատում էին ի բարօրություն այդ երկրի։ Սինգապուրի խորհրդանիշ Վանդա Միշ Ջոակիմ Օրխիդեան կրում է իր հեղինակ հայուհի Ագնես Ջոակիմի անունը։ Այսօրվա փոքրատիվ հայամայքը համախմբված է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու շուրջ։ Հնդկաստան, ըստ Քսենոփոնի, հայերն այստեղ հայտնվել են դեռ մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում, սակայն պատմության ընթացքում եղել են մի քանի մեծ հոսքեր դեպի Հնդկաստան։ Համայնքներ, համայնքներ, ամենքն իր յուրատիպ պատմությամբ, բոլորն էլ միավորված են հավատքն ու լեզուն պահպանելու մոլուցքով և եկեղեցիներում ու հուշաքարերում մարմնավորված հիշողությամբ։ Հիշեցուցած ենք, որ մենք հայ ենք, 1.5 միլիոն չաստված ենք հայ մնալու համար, և մեր հայրենիքը Հայաստանն է, որ պիտի պահեն մեր հայրենիք լեզուն։ Եթե լեզուն գտրենք, ասխը կմեռնի, ուրեմն պետք է լեզուն պահենք։ Երկրագունդը մենք տեսանք և այսպես, և այնպես, պիտի ասեմ, որ փոքր է, Հայաստանը մեծ է, ինչ քան էլ փոքրացրել են, մեկը մեծ է, որովհետև նա ունի այն մեծի ոգին և հոգին։ Սերդուն, ազատը զգացեք, Սերդուն է էստեղ և պացարի օրմն է մեզ համար։ Առաջին բատարակը տեղի ունեցել 1965 թվին։ Հայերը միշտ երախտապարտ են իրենց համար երկրորդ հայրենիք դարձած երկրներին։ Նրանք այդ երկրների բարեպաշտ խաղաղացիներ են։ Մեր եկեղեցին և պետականությունը այսօր, ինչպես նաև դարեր շարունակ, միախմբել են և միասնաբար դիմագրավում են բոլոր արավիղները, որոնք ծագում են և մարտահրավերները շուշտ հայ ժողովրդի առջև։ Հարգելով տվյալ պետության սովորույթներին օրենքները, մեր հայրենակիցները նպաստում են այդ երկրի զարգացմանը։ Վճանան քոյադևեր իբրև ազգ, իրենց հայրենիքով, իրենց եկեղեցիով, իրենց հավատքով, իրենց մշակույթով և իրենց ավակայի հանդեպ ունեցած դեսինքներով։ Ազգային արժեքները որքան էլ անջնջելի են և ներկայություն են աշխարհի վրա, հողի վրա, բայց անոր հոգի և շունչ կյանք տվողը հայն է, հայ մարդը իր ազգային, մշակութային հոգևոր նկարագիրով։ Արևելյան թեմի մեջ Հրիմյան Հայրենիք Կաթողիկոսի անունով, անշուշտ կոնտակով, հաստատված է մեր ամերիկա հայ եկեղեցիները, որպես մեկ եկեղեցի ներառելով Կանադան և Հարավային Ամերիկան։ Մեր հայրենակիցներից ոմանք գրավում են բարձր պաշտոններ այդ երկրների պետական կառույցներում։ Մնացածը չեմ թվացում, ինչքան նրանք։ Ձեր փոխանցել ինչքան ուրախ եք բարձ ենք ձեր այցելությամբ այսօր, այս մեծ հսկայական աշխատանքը, որ դարած եք իսկապես, մեզի հպարտ հսկացնեք, ուրախացնեք և ավելի դիպար հայեր մեր մեջ մեր հսկացումները ավելի կարտահայտեք։ Միաժամանակ պահպանվում են հայկական ինքնությունն ու սովորույթները, միավորվելով եկեղեցիների և դպրոցների շուրջ։ Դրան մեծապես նպաստում են այդ երկրներում հավատարմագրված Հայաստանի Հանրապետության դեսպանները, հյուպատոսները, հոգևորականները և պարզապես համայնքների ակտիվ գործիչները։ Մենք այստեղ ունենք մեծ հայ համայնք, մոտ 100,000-անոց հայ համայնք, և իմանալով, որ Արագաստանավի հիմնական և արշավախմբի հիմնական նպատակներից մեկն է նաև այցելել
հայաշատ երկրներ, բնական էր, որ այցելության նպատակներից կամ երկրներից մեկը նաև Արգենտինա էր։ Մի ամբողջ կյանք էր շուրջ երկրիայի ընթացքը, հանդիպումներ, հրաժեշտներ լի անղեկավարելի հույզերով, տխրության և ուրախության, արցունքների և ծիծաղի համադրությամբ մի կյանք։ Մենք բալիմ դսկանկացով ընդունել մեծ ուրախությունով մեր Հայաստան փոքրիկ նավակը, գեծե Հայաստանը! Գործավոր սկսել եք և պիտի վերջացնեք։ Ես Աստծուց կուզեմ, որ ձեզ ամենին զոր պահի և հասնեք Հայաստան ապահով։ Մեր Քարաստանեն թեպիցով հազարամյակների պատմություն ունեցող խաչով և Սուրբ մարդկանցով, որոնք կգտնվին այս նավակի վրա, որոնք իրենց միսիան կկատարեն, բարի ճանապարհ եք մաղթում, մեր սրտերը թող լինեն ձեզ հետ, մեր ջերմ ժպիտները, մեր ջերմ համբույրները ձեզ հետ։ Մենք ողջ աշխարհն ենք ելնում լույսից լույս, հարտնուցորենը դալիս ենք համուն, մեզ էլ ելնում է աշխարհի կապին, հարտկնում է ծորենը։ Այսօր դուք այստեղից ձեռնունայն չեք մեկնել, դուք այսօր ձեր հետ տանելու եք նաև մեր հոգու մեկ մասը և դուք ձեր հետ տանելու եք նաև մեր բոլորիս կողմից ձեզ համար առաստված, բարձրացված աղոթքները։ Մեսրոպ Մաշտոց գիտարշավը երկու տարի ապրում էր համայնքների կյանքով։ Համայնքներն էլ իրենց հերթին առիթը բաց չէին թողնում հանդիպելու հեռավոր հայրենիքից լուր բերողներին։ Հորդնված խաղողները արդելեն հետո ամենքըց հրավիրված ենք առաջ մոտարանի տավիչ, ուր պստի իրասյությունը գա, ընտերությունը գա և նաև հանդիպում ենք Արմենիա Արագաստանալի անձնակազմին կխաղողության Վարունսորի Բալայանին, թող աստված հորդնի ձեզ և խաղողություն տա ձեր օդիներում և սիրտերում այդ երկիշտ և ավիդյանս ավիդելից ամեն։ Գիտարշավին էլ տեսանելի դարձան այս համայն համայնքի խնդիրները։ Օրինակ, Նոր Զելանդիայի մեծ համայնքը ընդհանրապես եկեղեցի չունի։ Իսկ Կալկատան ունի եկեղեցունից մեծ դպրոց, սակայն երբեմնի հայաշատ այս համայնքն այսօր գոյություն չունի։ Գիտարշավը Ինդոնեզիայի Սուրաբայա քաղաքում հայտնաբերեց հայկական եկեղեցի։ Այն այլևս չի գործում որպես հայկական, և տեղի հայ համայնքը ավարտել է իր գոյությունը։ Յուրաքանչյուր երկրորդ պետությունում կա հայություն։ Այստեղ հպարտանալու մենք ոչ մի բան չունենք, բայց և լացելու համար մենք չունենք, այդպես ասած, պատճառ։ Այդպես ստացվել է ըստ ճակատագրի։ Եթե բզգիկ կաղոտ մգադերմը, իրեն այցելեք և տեսնակ և հոգի դակ և սիրտ դակ, որդև այդ հոգիով սիրտով մենք շատ էրնիս, ոտքերնիս Հայաստանի նորին բրանչենք տրած, աս ծեղով սկացինք ինչպես հայ աղպարները մեզի մոդիկցուցին ադհորին։ Մենք շատ ուրախ ենք ես տեսնալու, ձանտանալու, սկացինք
մենք գդոր մահայես ալի մահայստանի վրա գեցած եմ շատ ուրախ։ Ձեր ներկայությամբ մենք զգում ենք ներկայությունը Արարատ ներան, զգում ենք ներկայությունը Արցախի, շնչում ենք այդ օդը։ Ապագան սկսվում է անցյալից։ Այդ պատճառով գիտարշավը բոլոր համայնքներում այցելեց հայկական գերեզմանատները և մեր հայտնի նախնիների շիրիմները, որոնք ևս Սփյուռքի մի մասն են։ Որքան շատ են կարոտախտով լի այս երկերը, թաղծոտ, ազդեցիկ, դրանք ընչում են բոլոր մայր ծամակներում, առանձին, առանձին ձայներ, որոնք երկով են սպոպում իրենց կարոտը, սակայն Արմենիայի այցից հետո դրանք միավորվեցին ավելի ոգեշնչող և հաստատուն հնչուններում և վերջապես հնչեց միասնական երգը։ Անխոս, հայապահպանության գրավականն է մշակույթի և մասնավորապես լեզվի պահպանումը։ Սփյուռքի հայկական դպրոցներն իրենց աշակերտներին են փոխանցում Մեսրոպյան տարրերի խորհուրդը։ Իսկ գիտարշավի անդամների անցկացրած դասաժամը երեխաներին ավելի մոտեցրեց հայրենիքին։ Մեսրոպ Մաշտոցի անվան գիտարշավի բոլոր ազնակազմը 8 հոգուց բաղկացած եկել ենք այստեղ, որ ձեզ հետ հանդիպենք, տեսնենք ձեզ, համբյուրենք ձեզ, ասենք, որ մենք պետք է պայքարենք։ Բաղկեն։ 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 Նախկին Արմենյան Հայաստան, Անտեփ քաղաքի մեջ։ Գիտեք, Անտեփի քաղաքը մի անդեր հոտ բարձրությամբ հայեր գայել։ Այսօր մենք ունենք դպրոցը 350 աշակերտով, ամբողջ օրիա, դերական եւ այլն լեզուով եւ սկավդարան ճաշում եւ դասարտած լիգա, ուրեմն մեր ավական մտավոքին չէ, պայլուն է։ Ինչպես որ գտեստեք, այս մարուկներն են, մեր ավական են, մենք կպործենք բահել ասոց կաչ հայկականությունը երկով, բարով և այս դղապն ու աղջիկները ավակային գնան օգտակար անտիսալալ մեր կալություն։ Երագույն Արագաստը նպաստեց ոչ միայն հայրենիքի և Սփյուռքի մերձեցմանը, այլ նաև Սփյուռքի տարբեր համայնքների կապերի հաստատմանը։ Արմենիա Արագաստանավի այցելության շնորհիվ ազգային ինքնագիտակցությունը այնպիսի պորտքում ապրեց, որ դեռ երկար տպավորված կմնա աշխարհասփյուռ հայերի հուշերում։ Իսկ մանուկների աչքերում արդեն իսկ կարդացվում է նրանց ճանապարհը դեպի հայրենիք։
սկսվեց հայոց հին և նոր պատմության պատարիքների պնտրումն ու միավորումը։ Խորհրդանշական էր, որ Արմենիան ճանապարհորդությունը սկսեց տոնական օր, մայիսի 28-ին։ Համախմբման մեծ ուժ ունի իր մեջ այս ճամփորդությունը, եւ պատմական, եւ քաղաքական, եւ բարոյական, եւ հոգեբանական լուրջ նշանակություն ունի։ Հայաստանը ցեղասպանություն ապրած ազգի հայրենիքն է, նա նաև հաղթանակած ազգ է։ Այս նավարկությունը շատ կարևոր ուղերձ պետք է տանի մայր ցամաքներ ու երկրներ, եւ աշխարհին ապացուցի, որ հայ ազգը երբեք չի կորցնի իր հաղթական ոգին։ Հուսով եմ, որ մենք շատ շուտով կտեսնենք Արմենիայի հաղթական արշավի արդյունքները։ Կանարյան կղզիներում պատահական չէր, որ հայտնվեց հայկական արշավախումբը։ 2003 թվականին Լաս Պալմասում բարձրացվել է հայկական դրոշը, ի պատիվ հայ գիտնականների։ Ֆիզիկոս Աշոտ Չիլինգարյանի ղեկավարած խումբը մասնակցել է այստեղ տեղադրված գերժամանակակից աստղադիտակի հիմնադրմանը։ Դասական շուրջ երկրաճանապարհորդությունից դուրս կմնար Ամերիկայի արևմտյան ափը, սակայն Կալիֆորնիայի հայ համայնքը սպասում էր Արմենիան։ Դրա համար մեր առագաստանավն անցավ Պանամայի ջրանցքով Ատլանտյան օվկիանոսից խաղաղ և հետ վերադառնալով նախանշված երթուղում։ Հասարակաց հատելը նավաստիների համար յուրահատուկ նշանակություն ունի։ Նրանք պարտադիր պետք է օծվեն զրոյական լայնության ջրերում։ Հալվանդանը այսուհետ սրբավայր կլինի հայության համար։ Արշավախումբն այստեղ մատուռում անմեղ զոհերի հիշատակի ծաղկած խաչ տեղադրեց։ Իսկ Զատիկի կղզին թեպետ չունի հայ համայնք, սակայն արդեն կրում է հայկական հետք, մինչև Երևան և Ստեփանակերտ տարածության մասին ցուցանակի շնորհիվ։ Մեկ Արգենտինայում, մյուս Ամերիկայում, մեկն էլ Եգիպտոսում։ Իհարկե հեռու ենք միմյանցից, բայց միևնույնն է, իրար հետ ենք, կապված մեկ առագաստով և մեկ ոգով։ Դու իմ կողքին ես, իմ սփռված, միասնական և շատ սիրելի մեծ ընտանիք։ Դուք այսօր մեսրոպ Պաշտոցի ոգին ուխտավահներն եք, ուխտավահներու
խորհրդանիշն եք, ուխտը բահելու քաչերն եք, եվ այսօր միան սապար ուխտ է, որ ձեզի հետ պիտի բահե ու շարունակե միշտ հավատարի մնալ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հայաբախվանման ուխտին։ Մշո ճարընտիր, գիրք գանց, որն ունի մեծ պատմական արժեք։ Բացի դրանից, այս գիրքն իր ճակատագրով կրկնեց հայ պանդխտության պատմությունը, մասնատվեց փրկվելու համար, բայց վերջի վերջո կորած հատվածների մեծ մասը գտնվեց։ Սուրբ Ղազար կղզում գիտարշավը տեսավ գրականության այդ կոթողի ևս մի քանի բացակա էջերը։ Դա մարմնավորված Միացյալ Պատկերն է, մեր նախնիների, մեր ժամանակակիցների, մեր ապագայի։ Այս պահին մեզ հետ էին բոլոր հինգ աշխարհամասերի մեր հայրենակիցները, կանգնած հայկական մեծաքանակ եկեղեցիների խորանների առջև։ Ես խորապես հույս եմ տածում, որ բազմաչարչար ու աստվածային ճառընտրի Սփյուռքի պատկերը խորհրդանշող բոլոր սրբազան էջերն անպայման կվերադառնան հայրենիք, կվերամիավորվեն մայր գրքի հետ, որ խորհրդանշում է Հայաստանի պատկերը, և միայն այդ ժամանակ մենք ինքներս վերջնականապես կհավատանք, որ Արմենիան վերջապես ավարտեց մեր ժողովրդի պատմության առաջին շուրջերկրյա նավարկությունը։ Զորի Բալայան։